Որ ձուկ։ Որ հաչաս վերջացնես կգաս։ Ու այդ հաչոցին դե տեսեք։ Հանգիստ։ Հասկացա, Զաբել։ Ա, վայ, վայ։ Արի, արի, արի։ Եկեք։ Գժուկն էր խելոք։ Գնացեք։ Այ այստեղ են թաքնվում իրենք։ Տաք, հա, այնտեղ։ Հա, Լունտիկ։ Գնա տեսնեմ ուր ա Լունտիկը։ Հա, այդտեղ է սպասում։ Եկա, ձեռքերը էլի ամբողջությամբ վերջացել ա, թե մնացել ա էլի։ Եկեք տեսնեմ։ Դատարկություն ա։ Դուք եք ուտում այդքանը, բայց դժվար։ Գիտեք, կարող ա հյուրեր եք ունենում ամեն դեպքում։ Եկեք, լավ, եկեք, ինչ որ այա։ Ջուր կա, կերեք, հա, կերեք, ես գնացի։ Ինձ նայ, մի հատ ինձ նայ։ Ուխտի։ Իսկ դու մի քիչ ջուր տվեցիր։ Իսկ դու լավ, դե կերեք, չեմ խանգարի։ Ջուրը սառույց է դարձել, այսինքն արդեն մինուս էր, ավելացրեցի։ Ուր ա, բա էն գիժ որձուկը ուր ա։ Արի, արի, Ավրորա ջան։ Հեսա ձեզ կերակրեմ, գնամ էն գժին ձայն տամ։ Մինչև կգնայի ձայն տայի, տեսնեի ձայնս լսեց, վազեց որձուկը։ Ավրորան նստած տեղը այնտեղ սպասում ա, որ իր կերը լցնում եմ ու ասում եմ՝ «Արի», մոտենում ա։ Խելացի է, խելքի կտոր են, խելքի կտոր։ Չկա ձեր նմանները, չկա, սիրունս։ Հաչան գժուկ։ Կերեք։ Հայացքներով ճանապարհում են։ Դե հաջողություն, գնացի արևներս։ Կերեք, գնացեք, տաք տեղ մտեք։ Չնայած արևը դուրս ա եկել ու շատերը արդեն իսկ արևի անկյուն են գտել, որովհետև գիշերը լավ ցուրտ ա եղել և մինուս ա եղել։ Իսկ ուտում են, որպեսզի հաղթահարեն ցրտերը։ Առանց ուտելու չեն հաղթահարի։ Արջն ա, տարածքի ուրիշ շունիկներ էին, լարում էր։ Սամն ու արջը, երբ լինում է շենքում, թույլ չեն տալիս։ Ի՞նչ ա, ո՞նց ես, արջո ջան։ Լավ ես, արի դե։ Կեր, կեր, արջո ջան, դու կեր, ես վազեմ։ Դու ամեն դեպքում եկար, արի ստեղ, քանի արջ չի տեսել, արի ստեղ։ Էլ շուշուտ ուտելու խնդիր չկա։ Կեր գնա, քանի արջ չտեսես, ոնց սոված ես դու։ Մի նիհարիկ էլ դու ես, էլի։ Խոտերի մեջ էին պառկել, որ տաք լինի։ Հա՞։ Արի դե։ Սերուր։ Արջուկս։ Բա ուր ա։ Մյուսներն ուր են։ Արի, վախկոտ, սպիտակ։ Նա սպիտակն ա, մյուսը վախկոտն ա։ Եկեք, լավ, եկեք։ Արի։ Ուր ես։ Եկեք, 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 իջաք։ Արի, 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 նրանք գժվեցին արդեն։ Քանի կար խոտերի մեջ կուչ եկած էին, ինձ տեսել են, ուրախացել են։ Գիտեն էլի, որ հեսա կեր են ուտելու։ Չէ՞։ Հա, մատիկներս մի լպստի, գժուկ։ Վիշ։ Լավ, եկեք, եկեք։ Բոլորդ խելոք կերեք։ Ամեն մեկդ իրա այն ունի։ Դու էլ ներսում։ Վախկոտս։ Այ, մի քանի հոգի լիներ ու հարմարանքներ, հնարավոր էր այս պահին փակ տեղում բռնել։ Որովհետև նա վախկոտ է և այլ կերպ հնարավոր չէ բռնել։ Իսկ նրան որ բռնեմ, միշտ տեղափոխելը առաջնահերթ պետք է ստերջացնել։ Սառույց է ջուրը։ Ջուրը լցնեմ, կերերն ավելացնեմ ու գնամ։ Հələ էս խելոքից նայեք։ Էնտեղ կա, բայց քանի որ խանգարում են, ինքը ոչ ավել, ոչ պակաս գլխավոր տոպրակից ա եկել ուտում։ Ասում ա, ինչքան ինձ պետք ա, ես կուտեմ։ Դե լավ, հա, կեր։ Ամեն մեկը իրենց լցրած տեղից, իսկ գժուկս գլխավոր տոպրակից։ Հարմար ա այդպես, դե լավ, կեր։ Վերադասավորվեցին ու բոլորը ուտում են։ Ուզում եմ հիշեցնել, որ վախկոտների ամենագլխավոր վախկոտը սպիտակն է, որը Ռոյսի կորստից հետո մշտական ընկեր ընտրեց արջուկին, նրանց հետո միացավ Սևուկը, միացավ այս վախկոտը այս տարվա մայիս ամսին, մարտ ամսին, հետո մյուս վախկոտը։ Ահա, այսպես։ Դե լավ, դուք կերեք, ես գնամ։ Կարևորը կերեք, որ տաք մնաք, որովհետև քիչ ուտելով կամ կիսասոված փորիկով ձեզ լավ օր չի լինի։ Սա արդեն սառույց է, ջուր է եղել, որը ամբողջությամբ սառել է, մինուս է դրսում։ Դե գնա, գնա, անցի, անցի։ Ո՞ւր է այն մյուս սիրունը։ Կեր սիրունս։ Փիս, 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 էն փոքր է էստեղ է սիրունիկը։ Փիս, փիս, փիս։ Ինչ ես ուտում, փիսո։ Բայց չես վախենում սյունիկներից։ Հասկացա, այն անկյունը կլցնեմ, կուտես ես։ Հա։ Բարև, սիրուն, ո՞նց ես։ Արի, արի, քո էստեղ քո կերը տամ, կեր, նոր գնամ։ Արի։ Վերջ։ Կեր, ես գնացի, հաջող։ Այ, եկար, դու էլ եկար։ Հիմա, հիմա, տեղավորվեք հեսա, սիրունս։ Էս ինչ արդեն խիզախացել ես, մտնում ես ներս, սիրունիկից առաջ ես վազում, ժամանակի սիրունիկն էր քեզ պաշտպանում, է՞։ Արի, եկ, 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 եկ։ Կեր, սիրուն։ Դու էլ կեր, Հասկին էլ եկավ։ Արի, Սամ։ Արի, Սամ։ Արի, դու էլ էստեղ կեր։ Արջին այնտեղ կերակրել եմ։ Հասկացա, Հասկի, մի նվնվա, հիմա քեզ էլ կբերեմ։ Այսօր նորից պետք է երկու պարկ կեր պատվիրեմ։ Հանգիստ, մի կռվի հեսա։ Աչքիս մի բան արել է, հա, սիրուն, որ Հասկին պաշտպանում ես ու էս մյուսի վրա խոսում, կռիվ տալիս է, դուք էլ այնտեղ եք։ Չէ, իրանք չեն թողնի, ես կթողնեմ այստեղ, հետո դուք կգաք։ Հիմա գամ, հետևիցս գալու են ու ձեր վրա հարձակվեն։ Պետք չի։ Արջո, խելոք մնա մի հատ։ Ահ, էն աղբի ամանից ինչ-որ բաներ հավաքող մարդն է անցնում, դրա համար էլ Սամն ու արջը այստեղ էին, որովհետև շրջում են։ Հն, նեղացրեցին, բա եկել էիր բոլորի վրա գոռգռում էիր, համբերի, հիմա քեզ էլ կբերեմ։ Արի, արի էս կողմ։ Սամը կերավ արագ-արագ մի քիչ ու վազեց այդ մարդու հետևից, նաև արջը, տեսեք։ Էհ, հավատարիմ շուն։ Խելացին ձայն էր տալիս։ Մեքենայի տակից մի հատ ուժեղ միաու էր անում, իբր ես էստեղ եմ, ինձ էստեղ բեր։ Այնտեղ շներ են։ Ա, դու էլ ես եկել, վախկոտ, լավ, հիմա մի քիչ էլ կթողնեմ քեզ համար։ Դե գնացի, փիսո ջան, հաջող։ Հո սիրունս։ Ուշս։ Պոհ, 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 նրա ուտելը։ Էս երկուսն էլ այն կողմից հերթի մեջ են, կգան շուտով։ Սիրուն, էդ ինչ ես գտել, ոսկոր ես գտել։ Օ, ոսկոր են տվել, հա։ Ոսկորդ կրծմրծես վերջացնես, կերեք ուտես, հաջողություն, սիրուն ջան։ Արի, արի։ Արի։